Հələ դու պահի, սիրելիս։ Հայաստան դաշինքի անդամ է միացել։ Ինչ եք կարծում, ընդդիմադիրների այս միասնականությունը հաջողության բանաձև կդառնա։ Կներեք, սա ընդդիմադիրների միասնականության մասին չի, սա Հայաստանի Հանրապետության կարևոր իրադարձություններից, ընտրությունների հետո ծագած իրադրությանը քաղաքացիների տված ձայներին տեր կանգնելու միջոցառման մասին է, եւ այստեղ խնդիրը բնավ ոչ թե գաղափարի, ոչ թե միասնականության, այլ Հայաստանի Հանրապետության 600 հազարից ավել քաղաքացիների ձայնի պաշտպանության մասին է։ Այդտեղ կարող է լինել տարբեր գաղափարական ֆրոնտի մարդիկ, բայց Հայաստանի Հանրապետության ընտրությունները պիտի արտահայտեն եւ ընկալվեն որպես լեգիտիմ կայացած ընտրություններ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու ձայնը ծառայի իր նպատակին եւ ոչ թե մաթեմատիկային կամ հանրահաշվին։ Ձեր մասնագիտական դիտարկումները, իրավաբան եք, եթե չեմ սխալվում, այսօր ԿՀՀ-ն ինչ հնարավորություններ ունի օրենքից բխող։ ԿՀՀ-ն հնարավորություն ունի ցանկացած մեր եւ տված բողոքները բավարարելու եւ դատարանի որոշումը կայացնելու, նայած ԿՀՀ-ն որ ուղղությամբ գնա, ես որքան հասկացա, դատարանը նույնիսկ եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ողջ պատասխանատվությունը այս ամենի դրել են ԿՀՀ-ի վրա։ Պարոն Ասլանյան, առանց վարչական ռեսուրսների, առանց ընտրախախտումների, ձայների գողության, ինչպես ասում են ընդդիմադիրները, քանի տոկոս ռեալ կարող էր ԿՊ-ն ձայն հավաքել։ Ռեալ, երբ որ ընտրությունները լինեին, կարող էինք ասել, թե ռեալ քանի տոկոս ձայն կհավաքեր, բայց այն որ ընտրությունները տեղի ունեցել վարչական ռեսուրսի փնթի կիրառման, ընդդիմության ակտիվիստների, շտաբների նկատմամբ տարբեր բնույթի հարձակումների, քրեաիրավական հետապնդումների, մեդիա արշավների ու ընդհանրապես ընտրությունների թե կազմակերպման նախնական փուլում, թե բուն քարոզարշավի ընթացքում ընդդիմության աշխատանքների կազմալուծման միջոցով են տեղի ունեցել ընտրությունների կազմակերպումը, դա գալիս է ենթադրելու, որ դրանք տեղի ունեցել ոչ մրցակցային պայմաններում, ոչ ժողովրդավարական պայմաններում եւ դրանից բխող թվաբանական արտահայտությունները բնավ չեն արտահայտում այն հոգեբանական, այն սոցիալական եւ ընտրական վիճակը, որ հիմա տիրում է Հայաստանի Հանրապետությունում։ Խնդրեմ։